Եթե Նիկոլ Փաշինյանը վախենում է, որ իշխանությունը կորցնելուց հետո ինքը կարող է հայտնվել Սաակաշվիլի օրը եւ իրեն հարցեր կտրվեն, ապա իշխանափոխությունից հետո, եթե Սերժ Սարգսյանը չի լինում իր պատկերացմամբ այդ իշխանության փոփոխողը, ապա իրեն նույնպես հարցեր են տրվելու, թե ինչպես ստացվեց, որ վարվեց այնպիսի քաղաքականություն, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Այսինքն մենք ոչ թե ասում ենք, որ ձեռքից բռնաբերել եք, այլ ինչու սա արեցիք, ինչու սա արեցիք, ինչու սա արեցիք կամ ինչու սա չարեցիք, ինչու այդ մթնոլորտը ձևավորվեց, ինչու այդ համակարգերը սարքվեցին, ինչի արհեստական կեղծ քաղաքացիական հասարակությանն էիք սնուցում, էլեկտրիկ Երևաններ էիք կազմակերպում, էս էիք անում, էն էիք անում, միջավայր էիք զարգացնում, Ելք դաշինք էիք ստեղծում, Նիկոլ Փաշինյան էիք ազատում, պատգամավոր էիք դարձնում, ֆինանսավորում էիք, այս մյուս գործողություններն էիք անում։ Հիմա վախը այդ առումով միավորում է Սերժ Սարգսյանին ու Նիկոլ Փաշինյանին։